ամուսնացած էի, տուն չգալ։ Ահա։ Կյանքի այլ հաճույքների մեջ ավելի Հա, տուն չգալ, կնոջս նեղացնել։ Ես իմ երազանքների տղան չէի, ես իմ երազանքների փալասն էի։ Ու կործանեցի։ Քանդեցի իմ կառուցած իմպերիան։ Հա? Այդ փառքն ու փողը ամեն մարդու խելքի բանը չի։ Իհարկե։ Կործանեցի ընտանիքիս, կործանեցի ընկերությունը, կործանեցի 90%, 80% ինչ ունեի։ Մարդիկ էլ կար, ինձ թվաց իրանք էլ են կործանել եմ իրանց, բայց այդ մարդիկ ինձ ինձանից լավ էին ճանաչում։ Երբ որ դարձի ես գալիս, արդեն մաքուր, երբ որ դիմացինը տենում է, իրեն բան պիտի չասես։ Այս աշխարհում երկու շատ դժվար բառ կա. կներես և շնորհակալություն։ Այդ երկու բառը շատ դժվար է ասել։ Այո։ Դի հասնես գիտակցությամբ ըտեղ, որ դու ասես կներես, շնորհակալ ես։